ձեզ երկուսիդ են, գիտեք, երեք երկրորդ, արդեն երրորդ անգամ կալանավորվեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Նախ, ինչպես է գնահատում դատարանի այս որոշումը, քանի որ ոչ միայն խափամամիջոցը փոխելուց բացի դատարանը նաև սահմանդրական դատարանից հետ որոշեց, որ պետք է հետ կանչվի դիմումը եւ չպետք է քննվի նախագահի անձեռնմխելիության ու սահմանդրական կարգը տապալելու հարցերը, քանի որ երկրորդ նախագահն ու նրա թիմակիցները այդ որոշումը նաև բնորոշում են, որ երկրում չկա օրենքով օրինականություն, դուք ինչպես եք մոտենում այս հարցին եւ նաեւ եւս մեկ հարց կապված հենց սահմանդրական դատարանի հետ, ի վերջո հիմա ձեր գնահատմամբ ով է սահմանդրական դատարանի նախագահը։ Շնորհակալություն։ Տեսեք, մենք հաճախ խոսում ենք Հայաստանի Հանրապետությունում նույն օրենքների եւ մայր օրենքի դերակատարության մասին, եւ դատական իշխանությունը ինքը առանձին իշխանության ճյուղ է եւ մեր վերաբերմունքը պիտի լինի համաշխարհային Սահմանադրական դատարանի մասով, որովից է պաշտոնական հրապարակման հետ ինքս ծանոթ չեմ, ձեզ բացում ես երկրորդ ծրագիրը, և ասեմ, որ այն գործընթացները, որոնք որ տեղի են ունենում դատական իշխանության ներքո, պետք է տեսնենք իրավական հարաբերությունում, և մենք պետք է իրոք կարողանանք այդ կամքը գտնել և նախադրյալներ ստեղծենք, որպեսզի բոլոր իշխանության ճյուղերը մեկը մյուսին փոխստելով իրենց գործունեությունը լիարժեք, տրամաբանված և արդարացի իրականացնեն։ Դա ձեր պատասխանը, պարոն Ֆիայջյան, կապված էր սահմանդրական դատարանի նախագահի հետ, թե Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը։ Եվ մնացած դատական իշխանության հետ կապված մոտեցումները դեզարդում եք ասես։ Ձեր անձամբ ձեր խմբակցության տեսակետը ինչպիսին էր, եթե երկրորդ նախագահը մնար ազատության մեջ, կարող էին առաջանալ որոշակի այսպես դժգոհություններ, քանի որ արդեն կային որոշակի փոփոխություններ, ազդեցություն լիներ նաև պրոցեսի վրա։ Նախ անդրադառնալով երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանավորման փաստին, հա, բազմաթիվ անգամներ Բարգավաճ Հայաստան հուսակցությունը, համանուն խմբակցությունը այդ հարցի հետ կապված բարձրաձայնել է մեր տեսակետը, որ հարցում ենք դիտարկում ենք բացառապես իրավական հարթության մեջ, իրավական գործընթացներ են եւ որոշակի սահմանված կարգով որոշակի ժամանակահատվածում, երբ որ կլինի այս հարցի հետ կներեք այս հարցի հետ կապված հանգուցալուծում, իրավական լուծում, այդ լուծման հետ կապված արդեն Բարգավաճ Հայաստանը իր գնահատականը կտա, ինչ վերաբերվում է Վահե Գրիգորյանի այդ այսպես աղմուկանաց հայտարարությանը եւ դրան հաջորդող իրադարձություններին, ապա պետք է ասեմ, որ իրականում վերջին ժամանակահատվածում այսպես կոնկրետ սահմանադրացավ է որոշակի առումով առաջացել եւ մեր ներքաղաքական օրակարգի բազմաթիվ չլուծված ու նաեւ արտաքին քաղաքականության մասով բազմաթիվ չլուծված հարցերի ֆոնին Վահե Գրիգորյանի այս կամ այն հայտարարությունը այստեղ դառնում է բուրըն քննարկման առարկա։ Նախ Վահե Գրիգորյանի հայտարարության հետ կապված, եթե մենք փորձում ենք այսպես որոշակի ողանդակություն հաղորդել այդ հայտարարություններին, նախկինում հայտարարվում է ոչ լեգիտիմ նախագահի գոյության մասին, այնուհետև ոչ լեգիտիմ նախագահի իր ձևակերպման, ոչ լեգիտիմ նախագահի կողմից առաջադրվում է թեկնածու, ընտրվում է սահմանադրական դատարանի դատավոր եւ հետագայում էլ նման այսպես աշխարհացում հայտարարություններով է հանդես գալիս։ Մենք ունենք կոնկրետ օրենսդրական կարգավորումներ այս հարցի հետ կապված եւ այդ կարգավորումներից դուրս որևէ հարց մենք այս պահին չենք դիտարկում։